Canon hor եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն։ Այս մեծ տաղավար տոնը, որ խաչվերած էր, տեսնում ենք մի քանի խաչի տոներ կան, եկեղեցին մինչև Հիսուսի ծնունդը, մեզ ուզում է զգուշացնել, թե այս խաչի խորհուրդը ինչքան կարևոր է, թե քննարկման և թե ապրելու համար։ Ես մի ընդհանուր դիտողություն եմ ուզում բոլորիս անեմ, որ օրինակ Աստվածաշունչը ասում է, դուք թուրը վերցրեք Աստծո խոսքի սուրը, չէ՞, բայց այդ սուրը, եթե դուք ուշադիր նայել եք սուսերամարտիկներին, այսինքն արագ շարժում են, որպեսզի ձեռքը թռցնեն։ Երբ կարող է այդ Աստծո խոսքը մենք կորցնենք, երբ որ այդ խոսքը մենք չենք ապրում, երբ որ այդ խոսքը մեր մեջ չի ներգործում, երբ որ այդ խոսքը մեր մեջ ներգործում է, երբ որ այդ խոսքը մենք ապրում ենք, մեր ձեռքը այդ խոսքը, Աստծո սուրը ամուր է մնում։ Օրինակ ասում է, ուրիշտեղ այս միտքը բացատրելու համար ասեմ ու անցնենք առաջ, ասում է, արդարության զրահը վերցրեք։ Այդ զրահը ոստի ամրանային մարմնին, եթե ես արդարություն չեմ գործում, արդարություն չեմ խոսում, արդարություն չեմ անում, մտածում եմ շուստրությամբ, խաբեբայությամբ, սրան նրան կարող եմ հաղթել, ուսի կործանման սկիզբն է, այդ զրահը վրայցս ընկնում է, շատ կարևոր են սրանք, ուրեմն խաչը նույն ձևի, խաչի առած գործը, եթե մեր սրտերում արմատ չունենա, տեղ չունենա, դրանք անիմաստ խոսակցություններ են, անիմաստ գործեր են։ Այս վարագա Սուրբ խաչը շատ հետաքրքիր մի պատմություն ունի։ Ավանդությունն ասում է, որ երբ որ այս հրբսիմյան կույսերը փախնում են Հայաստան, հետապնդումից գալիս են այդ վարագա լեռան վրա և խաչապայտի կտոր են ունենում մասունքի նման և թաղում են այդ վարագա վանքում։ Հետագայում այդ թոդիկ և հովել ճգնավորները այն գտնում են, 327 թվից հսկա թվով մարդկանց ներկայությամբ այդ խաչը լույս է տալիս, և մարդիկ այդպես այդ տոնը, վարագա Սուրբ խաչի տոնն են հաստատում, դրա պատմությունը ավարտեմ, գնանք առաջ։ Այդ խաչի կտորը բերում են Իջևանի շրջան, վարագա Սուրբ խաչ, հա, հենց սրբավայր կա, այդտեղ դնում և այդ եկեղեցին են սարքում, և հետագայում, որ մասունքները գողանում էին, տարել են խաչի այդ կտորը, հիշարժան կտորը տանում են մայրաթոր, հետո երեք տեսակ, որ տարան էլի այդ տեղը։ Էության մեջ, ինչ է այս բանը, խաչ է, ինչ է։ Մենք մի բան անկասկած գիտենք, որ խաչը հիմնական գործը մի հաշտեցման զոհասեղան էր, որ Աստված Քրիստոսով աշխարը իրեն հետ հաշտեցրեց, բայց մի քիչ ավելի բան էլ արեց, և ասում է այդ հաշտեցման գրավը Աստված մեր սրտերի մեջ դրեց։ Շատ կարևոր է, որ այդ մեր սրտերի մեջ Աստծո Սուրբ Հոգու գրավը լինի, որպեսզի մենք կարողանանք Աստծո հետ մտերմիկ, մոտիկ, շատ քիպ հաղորդակցություն ունենանք, և այդ հաղորդակցությունը մեզ կյանք տա։ Ուրեմն է, ինչքան էլ մենք խաչից խոսենք, կամ խաչի վրա Աստծո կատարած գործից խոսենք, կամ Պողոս առաքյալի ասած մարծենանք Աստծո խաչով, այդ օգուտ չունի, եթե այդ գրավը Սուրբ Հոգին, որ մեր սրտերի մեջ է, մեր սրտերի մեջ չներգործի, և մենք նրան չբարձրացնենք, փառավորենք։ Դավիթը Սաղմոսների մեջ ասում է, ես ամեն ժամանակ տիրոջը բարձրացնում եմ, Աստծո փառավորում եմ,
Եթե մեր էության մեջ այս բանը թարգմանենք, սա նույնն է, թե Աստծո թագավորությունը մեր մեջ հաստատենք, Աստծո ողորմության համապատասխան ընթանանք այս կյանքի մեջ։ Այսօր եկեղեցին մի քանի հետաքրքիր տեղեր է կարդում, երբ որ Պողոսը խաչի մասին խոսում էր, միշտ ասում էր, մի սիրեք աշխարհը, ինչի չսիրենք աշխարհը, որովհետև ասում է, այդ աշխարհը Հիսուսին մերժեց, կարճ եմ պատմում, բայց աշխարհը չսիրելու մեջ մի հետաքրքիր բաներ կա։ Այս Վիլյան Սարոյանը մի պատմություն ունի, ինքը որ գնացել է այդ գնացքով տեղ ա գնացել, գողերն եկել, իրա փողը գողացել են։ Եվ սա ուզում է իրա երեխուն ասի, ոնց անես, որ չգողանաս, փողը դիր քո կոշիկների մեջ, կոշիկները դիր գլխի տակ, բան ես խեղճը տենց տանջվելով գնում է, այդ անգամ գողեր չեն գալի։ Մենք քրիստոնեական փորձառության մեջ, կարող է այդ նույն փորձառությունը ես չունենամ, ինչ դու ունես, բայց քրիստոնեական փորձառության հաղորդելու ամենալավ ձևը սա է, ես ոնց փոխանցեմ այդ փորձառությունը, նեղությունների մեջ, դժվարությունների մեջ, մենք պիտի տիրոջը կանչենք, տիրոջը ապավինենք, որպեսզի ինքը այդ փորձառություններից մեզ հաղթանակով դուրս բերի, Տերը թողես մտքերն ու գաղափարները մեր սրտերի մեջ ամրագրի։ Հաջորդ բանը, որ ես խաչի տոնի մասին ուզում էի պատմեի, շատ մի կարևոր բանը մեր քրիստոնեական կյանքի վերազարթոնքի կամ աճի կամ նորոգության համար։ Այսօրվան կկարդանք, կտեսնեք ինչ հետաքրքիրը, ասում է Պողոս Առաքյալը, ասում է, հիչ կապ չունի, հրեա ես, հեթանոս ես, ինչ ես, հապա նորոգված կյանքով ապրելն է Աստծո մոտ կարևոր։ Եթե մենք երեխեքի աճման ընթացքին հետևում ենք, բաներ կա, որ ծնողներն են անում, օրինակ ծնողները խնամում են, եթե երեխեն կրծքի կաթ չի ուտում, ուրիշ սնունդ են տալի, տակն են մաքրում և այլն։ Երբեմն ծնողները լավ չեն հետևում։ Մեր եղբայրներից, քույրերից մեկը բան էին տարել, այդ մարդիկ ասել էին, նեղ ընտանիքով կա, ուզում ենք օգնենք, տարել էին մի հատ տուն, շատ գեղտոտ էր եղել տունը, վատ էին զգացել, և այդ բարուրի երեխա էր եղել, այդ երեխի շուրերն էլ ցեխոտ էր եղել։ Այս մարդիկ ասում էին, հա հասկացանք, հա աղքատես, բա այս բարուրի երեխա խիա ցեխի մեջ։ Բաներ կա, որ Աստված ուզում է մենք անենք, բաներ կա, որ ինքը պիտի անի, մենք չենք կարող անենք, օրինակ երեխեն մենք պահում ենք, աճեցնողը Աստվածը, դանդաղ, հանգիստ, մենք չենք կարող երեխուն աճեցնենք։ Եվ այս բանի մեջ միշտ քրիստոնեական պատգամների մեջ միշտ մենք տեսնում ենք պայմաններ, օրինակ պարզ չի, որ մենք փրկության գործում ինչ կարանք անենք, ոչ մի բանը չենք կարանենք, Աստված իր շնորհով մեզ ներում է, լրիվ, կատարյալ, ամբողջական, բայց ինչով է ներում, հավատքով, Հակոբոս Առաքյալը ասում է, հլը մի հատ քո հավատքը ինձ ցույց տուր, այսինքն չես կարող ցույց տաս, բայց ասում է, քո գործերը ցույց են տալի, քո հավատքը իրական է, թե սրտից է, թե կեղծ է, թե դիվայն է, որ մի շատ կարևոր է, որ մեր քայլած կյանքը, մեր ապրած կյանքը Աստծո պատվիրանների, Աստծո խորհուրդների համապատասխան լինի, որպեսզի մենք Աստծոն ասենք, «Էս ես, էս իմ երեխեքը, դու ողորմի, խղճա, դու տեսնում ես, որ իմ հավատքը սատից չի», ապա իրական է։ Սրանք կարևոր բաներ են, և այս կարևոր բաները մենք պիտի կիրթ ձևով, ուշադիր ձևով հետևենք և սրանք ամբողջացնենք։
Հաջորդը, որ Աստված ասում է աշխարհը մի սիրեք, շատ կարևոր մի բան կա. Աշխարհի մեջ թակարդներ կան. Թակարդը մի քանի մասից է բաղկացած. Առաջինը, թակարդ դնողը աշխատում է, որ այդ ում որ պետք է բռնի այդ ծիտա մարդը, գազանը, ինքը չնկատի, որ այդ թակարդ կա. Դրա համար նախշում են, զարդարում են տարբեր բաներով. Երկրորդ, խայց են դնում այդտեղ. Օրինակ, ես չեմ բռնել տեսել, բայց տեսել եմ ոնց են կաքավը բռնում. Իրանց այդպես ցորեն են դնում կամ գարու հատիկներ, սրանք շատ են սիրում, շատ հեռվից, որ անհնար է տեսնեն օպտիկայի օրենքներով, իրանք տեսնում ու գալիս են եւ լուր են տալի, մնացածներն են գալի։ Եվ ինքան խորամանկ են սարքում դրանց թակարդը, որ մի հատը որ բռնվի, էլի կբռնվեն, մինչև 50 հատ, 60 հատ կարողանում են մի թակարդով այսպես երկար փայտեր են, ոտը դնում, ընգնում, չի կարում դուրս գա եւ այդպես բռնվում են։ Ուրեմն այդ խայցը շատ կարևոր է։ Եվ իմ իմացած խայցը հեչ նման չի քո իմացած խայցին։ Բայց առաքելը այդ խայցերի մասին, որ կարան մեզ բռնեն աշխարհում, չարի ուժով մեզ բռնեն ու շահագործեն, ասում է ընդհանրապես մի սիրեք աշխարհը։ Ես նոր դարձի եկել, մեր եղբայրներից մեկը կար, ասում էր աշխարհը, արևամուտը, արևածակը մի սիրեք։ Ես ինձ սիրում էի ճիշտ ասած, նայում էի, զմայլվում էի, բան։ Հետո ես հասկացա, որ ինքն էլ լավ չի պատկերացրել, թե այդ աշխարհն ինչ է։ Այդ աշխարհը, այդ գեղեցիկ Աստծո ստեղծած աստղերը, լուսինը չի։ Ապա այդ աշխարհը Աստծո թշնամությունն է, որ կա մարդկանց մեջ։ Դժբախտաբար մի հիվանդության մասին ուզում եմ խոսեմ եւ գնանք։ Այսօր Աստծո եկեղեցու հավատացյալները ամենամեծ թշնամիներն են Հիսուսի։ Եվ սրանք մարդիկ են, որոնք չեն կարողանում Աստծո ուզած կյանքը ապրեն, որ նորոգություն չունեն, մնում են կեղտերի մեջ եւ չեն կարողանում նորոգվել, վերանորոգվել, վերականգնվել եւ վերաիմաստավորել իրենց ապրած կյանքը։ Սա հիմնական մի բան է, որ մեզ բաժանում է Աստծուց։ Օրինակ ես շատ եմ մտածել Հիսուսի 12 աշակերտների մեջ։ Այդ ոնց եղա, որ նրանցից մեկը Հուդան Հիսուսին մատնեց։ Աստված մեզ ասում է, որ ինչքան էլ հավատարիմ լինեք, ինչքան էլ լավ լինեք, միշտ զգուշ մնացեք, զգուշացեք ձեր անձերից եւ միշտ քննեք, տեսեք, թե հավատքի մեջ եք արդյոք դուք։ Սա էական կարևոր մի բան է։ Խաչի մասին խոսելու սրտիս մեջ անընդհատ էս միտքը կա, որ Պողոս առաքյալը պարծենում էր Քրիստոսի խաչով։ Օրինակ ես չգիտեմ ինչի վրա պարծենամ, բայց երբ որ անհավատ է, ինչ-որ բաների վրա պարծենում էի։ Այդպես բրոշուրներ էի գրել, բան իմ գրածների վրա էի պարծենում, մարդկանց էի տալիս, որ կարդան, շատ տեղ հավանում էին բաներ, բայց երբ որ դարձի եկա, կներեք, տեսա, որ այդ բոլորը աղբ են։ Օրինակ Թումանյանի մասին ի՞նչ պետք չի, որ գրվի, որ ինքը քրիստոնյա, իրա բոլոր գրածներում անհուն բարություն կա։ Իրա այդ գործերը, ստեղծագործությունները մեզ ցույց են տալի, որ մարդը պիտի բարի լինի։ Եվ ճիշտ էս մտքերը ուներ Սուրբ Պողոսը, եւ խաչի քարոզությունը Աստված բաժանում էր երկու մասի։ Առաջինը խաչը, որ մեր սրտի մեջ պիտի փոփոխություն անի, վերանորոգում անի, ռեմոնտ անի, կարգավորի, վերականգնի մեր քրիստոնեական կյանքը, եւ խաչը, որով մենք կարող ենք պարծենալ, եթե այդ կյանքը սկսենք ապրել, եւ խաչը, որ Հիսուսի գալստի ժամանակ պիտի հայտնվի։ Սրանք
շատ կարևոր բաներ են, որ մենք կարողանանք զանազանել։ Այսօր ուզում եմ եկեղեցու նյութը կարդանք եւ մի քիչ խորհրդացենք։ Գաղատացի 6-րդ գլուխ։ Բայց ես քավ լիցի, որ պարծենամ, հապա միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարհը ինձ խաչված է, ես էլ աշխարհին, որովհետև Քրիստոս Հիսուսով ոչ թրբատությունն է մի բան, ոչ անթրբատությունը, հապա նոր ստեղծված լինելն է։ Այն ամենը, որ այս կանոնի համեմատ է քալում, խաղաղություն, ողորմություն լինի նրանց վրա ու Աստծո Իսրայելի վրա։ Սրանից հետո մեկը ինձ թող չհոգնեցնի, վասնզի ես Տեր Հիսուս Քրիստոսի վերքի նշաններն ունեմ իմ մարմնիս վրա։ Եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը ձեր հոգի հետ լինի, ամեն։ Այստեղ շատ կարևոր է, որ մենք կարողանանք, օրինակ մեկը ինձ հարցնի, ասի, դու անցյալ շաբաթ ինչ նորոգություն ես ապրել, ես կարողանամ ասեմ, ես խոսք եմ տվել Աստծուն, ես ու այն բաները, որ անում էի, չանեմ, ես բաները, որ հափշտակված նայում էի, չնայեմ, ես բաները, որ մտածում էի, դրա տեղը քո փառքը ով տեր մտածեմ, ես կարևոր բաներ են։ Եվ եթե մենք ամենափոքր մեղքի դեմ այսպես սկսենք պարապել, պատրաստվել, նորոգվել, մենք կարող ենք երկու մեծ բան ունենալ։ Օրինակ, մի օրինակ բերեմ։ Մի կին բռնվել էր այդպես չար արար կանելու համար և Մովսեսի օրենքը պահանջում էր, որպեսի նրան քարկոծեն։ Հիսուսը բաներ խոսեց, մարդիկ ամաչելով թողին գնացին։ Հիսուսը այս կնոջը ասում է, ով կին, ուր են քեզ դատողները, որտեղ պահանջում էին սպանել, բայց սպանելը ձև կար, ասում էին, առաջի քարը պետք է քցեր այդ կնոջ վկան, ով տեսել էր այդ բանն անելուց, վկա չկար մեկ, երկրորդ քարը պիտի քցեր նաև իր ամենամոտիկ հարազատը, մեծ մասը իր եղբայրը, եվ ես մարդիկ չկային այնտեղ, Հիսուսն ասում է, ես էլ քեզ չեմ դատապարտում, տեսեք Աստծո շնորը, այդ կինը ինչ որ արել է մինչև այդ օրը, Աստված ներում է, բայց մի բան ասում ավելացնի, գնա ասում է, սրանից հետո մեղք մի գործի, ես չգիտեմ այդ կինը ինչ է մտածել, բայց երբ որ ես դարձեկը, սրտիս մեջ որոշում կայացրեցի, որ սրանից հետո Աստծուն հավատարիմ մնամ, մեղքը ու պղծությունը չգործեմ։ Եվ մի քիչ կարող է ձեզ այս բանը հետաքրքրի, դրա համար եմ պատմում, ես քրոջս հետ շատ կոշտ վարվեցի, ես տենց շատ հանգիստ մարդ եմ, էլի շատ չէի բանանում, տենց վրասում, կոռում, ճվում բան, ես ծունկի եկա դեմ, ասի ինչ կլինի, ների էլ ես ոշտ խոսեցի քո հետ, մինչև հիմա հիշում եմ այդ օրը, ասես դու ինչ տղամարդ ես, ես կնիկ եմ, դեմս ծունկի ես գալի, ներողություն ես խնդրում։ Մենք երբեմն այս աշխարհը, մեր հարազատները, մեզ գրգռում են, որպեսզի ուրիշ մի ուղղությամբ տանեն, ուրիշ մի ճանապարհով տանեն, ուրմը տղամարդն ինչ էր, տղամարդը պետք է կնգան, քրոջը, ծեծի, քրֆի, հայհոյի, ես է տղամարդը, ես իրանց մտածմունքի, ինձ բրդում էին այդ ճանապարից, որը տեղ ընգնեմ, ես էլ տեսա, որ ծայրահեղություն եմ արել, մեղա եկա Աստվառաջ, բայց հիշ չեմ զղջում, որ ծունկե մեկ եմ ներողություն եմ խնդրել, բայց երևի արտահայտության այդ ձևը հայկական մշակույթում ընդունված չէր, թեև իմ հարազատ քույրն էր։ Սրանք էական և կարևոր բաներ են։ Բայց ինչ ասում Սուրբ Պողոսը։ Խաղաղություն և ողորմություն կլինի նրանց վրա։ Ինչ է խաղաղությունը։ Օրինակ հիմա կներեք,
Հիմա Հայաստանում խաղաղությունը կռիվ չկա, դրսի պատերազ, բայց մենք բոլորս գիտենք, որ դա ժամանակավոր բան է, շուտ ուշ պետք է, հարկավոր է աստվածային ինչ-որ միջամտություն, թե մեր հարևանների, իշխանների, ղեկավարների մեջ, որ այս պատերազմը չշարունակվի։ Ինչ է եղել, մի 300-400 հոգի թող մեռնեն, այդքան ընտանիք կդժբախտանա, իսկ ոչ մեկի չի հետաքրքրում, ես ձեզ անկեղծ ասեմ։ Բայց մեզ քրիստոնյաներիս և Աստծուն էս շատ է հետաքրքրում։ Աստվածային խաղաղությունը տարբեր է այս աշխարհի խաղաղությունից։ Աստվածային խաղաղությունը մարդկանց սրտերի մեջ է։ Այս մեր շատ մոտիկ բարեկամներից մեկը գնացել էր այդ պատերազմից հետո 40 օր մնաց դիրքերում։ Ասում է, այս ջահել երեխեք են, չէ, 18-20 տարեկան։ Ասում եմ, տղա, գնա մի քիչ քնի, ես փորձառու եմ, էլի կնայեմ։ Չէ, ասում է, Հոպար ջան, դու գնա, մենք քնում ենք։ Ես ինքան էր ազդվեց տղեկին նվիրումից, ես շատ եմ ուրախացել այս բանի վրա, որ մարդը նվիրում ունի, բայց մենք պետք է հասկանանք, որ այս արտաքին խաղաղությունը բուն խաղաղությունը չի, մեր սրտի մեջ Աստված իր խաղաղությունը կարող է տնել։ Ես այդ կնոջը չեմ ճանաչում, որ Հիսուսի ժամանակ Հիսուսն ասեց, գնա քո մեղքերը ներում եմ, բայց ես չգիտեմ ինչի, հաստատ համոզված եմ, որ իր սրտի մեջ խաղաղություն եղավ, որ ամեն գիտությունից մեր է։ Ինչ գիտեմ, որտև ես էլ, եվ որ եկա եղբարակցություն, մեր եղբարներն ասեցին, իմանաս, քո բոլոր մեղքերը մանկությունից մինչև հիմա գործած Աստված ներել է, իմ մեջ էլ Աստվածային խաղաղությունը հաստատվեց Փառք Տիրոջը։ Եվ եթե մեր անհանգիստ բնավորությամբ, անհանգիստ մոտեցումներով, գրգռված վիճակներով մենք երբեմն անխաղաղ բաներ ենք անում, մենք պետք է իսկույն պետք է գնանք Հիսուսի մոտ, խնդրենք նրա ողորմությունը, խաղցրությունը, Աստվածային սիրո հորդումը, որպեսզի այդ խաղաղությունը հաստատվի մեր վրա։ Այս ողորմության մասին էլ ուզում եմ խոսեմ, որ այսօր շատ կարևոր է։ Օրինակ, այդ մեր կաթողիկոսի աղոթքը, որ ամեն կիրակի համար արեցինք այստեղի, չէ, ի՞նչ էր, ասում է Տեր Աստված, եթե քո արդարությամբ մեր ազգին մոտենաս, մեզ պետք է բնաջնջանես, դու արդեն այդ արդարությամբը տես մոտեցեմ, մեզ ցրել ես։ Ռուսաստանում 2.5 միլիոն հայ կա, որոնք մի 6-10 տարի հետո ռուս են դառնալու։ Ես դեմ չեմ, թո դառնան, բայց որպես ազգ մենք անեծքի տակ ենք և Աստծո արդարությունն է հայտնվել։ Բայց ես երևանցի կաթողիկոսը ինչ է ասում, ասում է, գիտենք, քո մոտ շատ ողորմություն կա, ինչ կլինի այդ ողորմությունը մոտեցրու մեզ, դու հրկություն, խաղաղություն ու աստվածային հաճությունը այցելի մեզ։ Սրանք շատ կարևոր են։ Օրինակ տեսեք, այդ որ ես հիվանդացա, այդ հիվանդությունից մի հատված պատմեմ ձեզ։ Աստված միշտ էլ կարար ինձ դմփաստեր, և ես պիտի կանգնեի ասեի, «Օ Տեր Աստված, դու արդար ու սուրբ ես, ճիշտ ես»։ Բայց Աստված միշտ իր ողորմությունով էր այցելում, և ես այդ ծանր հիվանդությունով չէի հիվանդանում։ Եվ երբ որ խփեց, ես ասում էի, «Լավ, փառք ես»։ Բայց ասում էի, «Տեր Աստված, ախր երկար ժամանակ տառապում եմ, ես սիրում եմ քեզ, ես հավատում եմ հավիտենական կյանքին, հավատում եմ, որ դու քաղաք ես սարքել, որտեղ մենք դռնապան չէ, բայց այդ քաղաքից ներս մտնենք երկնքի թագավորությունը»։ Ես ինչի՞ ես դու սենց երկար տանջում ինձ, չարչարում։ Չեմ ուզում երկարացնեմ, բայց իմացա ինչի՞ է, հենց իմացա, Աստված ասեց, «Դե քեզ հիմա կենթանացնում եմ, կարող ես քայլել, վազել և ապահով լինել»։
Սա երկրորդ դեպքն էր իմ կյանքում։ Առաջինը 1985 թիվն էր։ Ես մի տարի աղոթքի չեկա, շատ ծանր էի, չէի կարող շարժվեմ։ Շատ-շատ վատ էի։ Բոլորը գիշերը քնում էին, ես չէի քնում, ասենց կանգնում էի։ Իշյաս ռացիկուլ ունեի շատ սուր։ Եվ աղոթք էի անում, ասում էի, Տեր Աստված, ես ո՞նց սրանից հետո դիավետարան քարոզեմ։ Ես ի՞նչ պետք է անեմ, որ չգիտեմ ինչ եմ հիվանդացել։ Դա հետաքրքիր հարցը։ Մենք մինչև բուն պատճառը չիմանանք, չպետք է քայլենք հաջորդ հարցին անցնենք։ Ընդհանրապես ոչ մի բանի համար չպետք է աղոթենք։ Եվ մի օր տանը մենակ էի, մենք մի հատ հեռուստացույց ունենք, այդ հեռուստացույցը միլիոն ռուբլի տայր, ռեմոնտի չէր աշխատի, ասում էին տրուկեն է նստած, ընդհանրապես չէր աշխատում։ Ես աղոթքը արեցի այդ նույն, գնացի հեռուստացույցը միացրեցի, հեռուստացույցը ցույց տվեց։ Ռուսաստանի ալիք էր, ալիքը հենց փոխեի կանջատվեր։ Այդ ալիքից ես իմացա, թե խեմ հիվանդացի այդ փոսը։ Տևեց ընդամենը մեկ մի ժոպե երևի 15-20 վայրկյան, էլի անջատվեց ու հավիտենական անջատվեց, տարանք քցեցինք, բայց ես պատասխանը ստացա։ Դրանից առաջ մի հատ աղոթք է արել Եզեկիայի նման, շուռ է եկել պատի կողքը, լացել էի, ասի Տեր Աստված, դու պտի բերանովդ խոսես, ականջովս լսեմ, ես խի խեմ հիվանդացես, խեմ սենց ծանր հիվա, չէի կարող շարժվեի, պոլիկլինիկա գնալու համար ջեմային սենց բռնում էի ձեռս տնում կողքը, կամաց գնում էինք, վերջը տանջանքներ։ Աստված ասեց Համլետ, հենց այդ օրը պարկածած տեղը, ասեց քո հետ ես այդտենց չեմ խոսում, ջեմային ի՞նչ կա, ինքը աղոթք էր անում, պարկը մեր մեկ էլ երազ էր տենում, տեսիլք էր տենում, պատասխանը լսում էր, ասեց դու տենց հետս չխոսաս, ես քո հետ այդտենց չեմ խոսում, ես քո հետ խոսելու եմ մենակ Աստծո խոսքի միջոցով։ Ուրեմն ես իղբարակցության, որ պատմությունը գրում եմ, տեսակ-տեսակ վկայություններ եմ հավաքել, շատ-շատ, ոչ մեկը մեկին նման չի։ Ասմա, ով է իմանում Փեսայի ճանապարհը հարսի մոտ, ոչ ով չգիտի, շատ տարբեր են, ով մենք չենք կարա ասենք, Աստված սենց քեզ այցելում անեց, ամեն մեկին տարբեր այցելում, փառք Աստծո, որովհետև մենք բոլորս տարբեր ենք և Աստծո ստեղծագործությունն ենք։ Եվ ես զրույցներն էլ, հայտնություններն էլ, Աստված հայտնությունն էլ, ամեն բան տարբեր են լինում, և մենք որպես քրիստոնյա պիտի կարողանանք հասկանանք, ըմբռնենք, որ ինչ ձևի Աստված այցելել է, քեզ տարբեր ձևերով է ուրեմն այցելում։ Մենք այս բանը շատ պիտի խոսենք, որ Աստծո ողորմությունը, Աստծո գթությունը շատ կարևոր մի բան է, և այս բան առանց սրա մենք ոչ մեկը չի կարա քայլի, ընթանա ու ապրի։ Երեք Վարդան եղբոր հետ գնացել ենք մեր շատ հին, չեմ բանը կհիշի, Վարդուշ քույրը, ճգնավոր հայրիկին կհիշես, Մինաս եղբորը, հիշում ես, չէ Մորիս, իրանց տունը ենք գնացել, այտենց հետաքրքիր, հիշում ես, այդը շատ հետաքրքիր մարդ էր, շատ կայուն մարդ էր, և սրա թոռներն էին, երեխեքը չկան, մահացել են, և սա մեկին օգնել է, որ դարձի գա, այդ ամբողջ գիշերը սրան ծեծել են, առավոտ վերակաց է, իմացել է, իրան թվացել է, ամբողջ ջանը ծեծած է այդ մտրակի հարվածներով, ինքը շատ հավատարիմ մարդ էր և անընդհատ աղոթք էր անում, մենակ ջեմա հետ էր կարում խոսի, որովհետև ջեման թուրքերեն չգիտեր, ինքն էլ հայերեն, իրար հետ կարող են խոսել, ինձ մենակ հասկացրեց, որ
Lava, որ ես բեղեր եմ պահում, դրա համար ինձ շատ էր սիրում, ուրիշ բանի համար չէր սիրում. Բայց հետաքրքիրն ի՞նչ է, որ ես մարդու հարատևությունը ես իր ազգականների ընտանիքն վրա արել, 80 թե 90 քանի տարեկան, ոնց որ երեխա ժամանակ, փոքր ժամանակ եղել, մինչև 90 քանի տարեկան աղոտքները, եղբայրակցություն գնալը, եկեղեցին բաց չթողնելը, թոռների շապիկ հագցնելը, եկեղեցում մկրտելը, չի փոխել իր գաղափարը։ Եվ ես գաղափարի չփոխելը դիմացինի մոտ անկախ իրենցից հարգանքը առաջացնում։ Մենք հետաքրքիր բան ասենք Վարդանետ, ասենք կներեք էլի, բանեք, նեղություն ենք տալի բան։ Հետո ես մտածեցի, մեկը գա, որ իմ պապի մասին բան հարցնի, որ գրքում գրի։ Բան մարդ, ինչ մեծ բան է, չէ։ Եվ ես ուրախալի բան է։ Ես չգիտեմ, որ ես մահանամ, մեկը կհետաքրքրվի, ես Համլետը ինչ կյանք ուներ, ինչ էր խոսում, ինչ էր անում։ Սրանք շատ կարևոր բաներ են։ Եվ ես մարդիկ այսպես պարծանք ունեին, ոնց որ Պողոսն ասում, ես պարծենում եմ, ոչ մի բանի համար չեմ պարծենում, հապա միայն Հիսուս Քրիստոսի համար։ Սրանից հետո ինձ մի հոգնեցնեք, ես գաղատացիները պատմությունը կարդում եմ, ես քանի օրը շատ, այտենց այդքան էլ լավ պատմություն չի, ես Պողոս Առաքյալին հայերեն ասած զզվացրել էին, հա ասում էին, բա երբ ենք թրպատվում, բա ինչի չթրպատվենք, ամբողջ գաղատացի սուղերձը և Եփեսացիցը դրա մասին է։ Ես ասում եմ, ինձ մի հոգնեցրեք։ Ես շատ ուշադիր էի կարդում, համարը անգիր էի անում, ես գաղատացի սուղերձը, Եփեսացիցը, Ֆիլիպեցիսը և Ֆիլիմոնը մի 5-6 անգամ արտագրել եմ, սիրել եմ։ Եվ ես մեր մի հատ երիտասարդ քարոզիչ ունենք, ասում էր ինձ մի հոգնեցրեք, ես Տեր Հիսուս Քրիստոսի վերքին նշանները մարմնիս վրա կրում եմ։ Այ մարդ ասի, էսի ինչ ա գրած դե, ասեց Հիսուսին խոցել են, այդ մարդն էլ ա խոցված զգնվան, բայց ես Տեր ուրիշ բան ա գրած։ Ես էս ասեցի, Տեր Հիսուս, էսի ինչ ա, չեմ ան պատմել եմ, թե չէ լսել եք, առավոտը վերկացա, տեսա ստեղս վերքը։ Այդ ժամանակ այդ ամերիկյան ժուռնալը բերել էին, որտեղ Հիսուսի պատանքի մասին էր և գրված էր, որ ես քթի վրա մեծ վերքը եղել և շատ անուն է եկել։ Այս վերքի վրա ոնց բացատրեմ, որ ճիշտ հասկանաք, այդ բանը հիվանդ միվանդ տղա եմ եղել մինչև դարձի գալս, բայց պզուկ, մզուկ որորներ, ես խառնվում էի, տենց բան չէր ըլնում, ես չգիտեի տենց, մեկ էլ ես վեր քառնում ստեղ, ես հա, ինչ-որ, գիտեք, մաման ասում է, ես կսի, են կսի, են կսի, գիտեք, մամաները գիտեն, ինչ կսում եմ, ոչ մի բան, այդ առնը գալիս է, և սրտիս մեջ վկայություն է գա, որ եսի Հիսուսի վերքի նշանը։ Այմ արդիս մարդն ասում ամ Պողոսը, լավ էլ ինքը հունարենայի մարձ է, շատ մեծ փիլիսոփա է, խոտեց պատկերավոր բաներ չի գրի, ասում է Հիսուսի նշանները իմ մարմնի վրա կա, ուրեմն կա։ Եվ ես տեսա, որ մեղայմ եկե, ծունկե եկե, ասի Տեր Աստված, ես էլ մտածում էի սիմվոլիկ բաները ասեմ, բայց քրիստոնեության սիմվոլիկը ո՞րն է, ինչ գրած է, այդ է, օրինակ ասում է, աշկը թանի, հասկանում ենք, որ աշկը պետքի հանել, բայց ես, որ ասում է, ես Հիսուսի վերքի նշանը կրում եմ, այսինքն օբյեկտիվ մի իրականության մասին է խոսում Պողոսը։ Եվ ես այդ իմ կաշվի վրա զգացի, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը ձեր հոգու հետ լինի ամեն։ Այսօրվա այս խաչի քարոզի նյութի էությունը սա է, երկու կարևոր բան, առաջինը մենք այսօր խաչի կյանքը սկսենք, բոլորս դե նստածներս մի պահ մտածենք, ինչ չարություն եմ անում, ինչ վատ բան եմ անում ես, որ Աստծոն հաճելի չի, սրտիս մեջ
մտքիս մեջ, հոգուս մեջ, որտեղ Աստծո շնորհնա, մենք խնդրենք Աստծուն ու ասենք, Տեր Իսուս, ողորմի մեզ, օգնի մեզ, դու ես բաները հաղթահարելու շնորհ կարա, փոքր մի բանից սկսենք, մի բանից։ Ես որ փոքր էի շատ եմ սիրել գյուղը, բայց կյանքս նենցա ստացել մի ամիս, թե երկու ամիս եմ եղել, ամբո փոքր եմ եղել, էն է երեկա։ Ես մենք տաշտակ ունեինք գյուղում, այդ տաշտակը փայտից էր, ինչև հիմա սիրում եմ այդ տաշտակը, թե գոյություն չունի։ Եվ այդ տաշտակի մեջ ալուր ու ջուր էին լցնում, հետո այդ թթխմորն էին դնում, փոքր ներս չէր, Հիսուսն ասում է, երեք չափի մեջ փոքր մի բան են դնում, և այդ թթխմորը խմորում էր ամբողջ խմորը, այդ հունցածը, այդ զանգվածը, եթե դուք մի բանից սկսեք, ձեր կյանքը կփոխվի, կսկսեք նորոգվել, ուրեմն մենք հիմա մի քանի վարկյան ձեր ժամանակ ենք տալի, բոլորս մտածենք, մեր կյանքի մեջ ինչ կա, որից ուզում ենք սկսենք, հենց դրանից սկսենք, սա է Հիսուսի խաչի հավատալու նշանը, երբ որ ես հավատքով թույլ եմ տալի, որպեսզի խաչը իմ մեջ բարձրանա, խաչը իմ մեջ փառավորվի, խաչը սքանչելի նշաններ անի իմ մեջ, և ես բանը պտի սկսի փոքր բաներից, երբ որ մենք ուխտ անենք Աստծո հետ, պայմանագիր կնքենք Աստծո հետ, որպեսի պուճուր փոքր մեղքերը, անօրենություններն ու հանցանքները մի կողմ շպրտենք և թույլ տանք Սուրբ Հոգի Աստծոն մեր սրտերի մեջ բարձրանալու ու փառավորվելու։ Երկրորդ բանը, երբ որ դու քեզ անձնակրնության ես ենթարկում, դու իրոք անկեղծ սրտով պարծենում ես Քրիստոսի խաչով, սա կարևոր բանը, սա էական մի նշանում, Քրիստոսի խաչը Աստծո փառքն է։ Արդյոք դու կարողանում ես ասել, որ դու աշխարհի համար մեռած ես, աշխարհում շատ լավ բաներ կա, մարդիկ կա, որոնց Աստված սիրում է, որոնց համար Աստված իր կյանքն է դրել, բայց աշխարհի մեջ կան թակարդներ, որտեղ ես կարող եմ բռնվել և սատանայի գերին դառնալ։ Տերը թող մեզ օրհնի։ Կարճ ասեմ մի բան էլ, որ երկրորդ եկեղեցուն թերցումը Մատթեոսի ավետարանից էր, երկու խաչերի տոներն էր, խաչվերացի էր, ես Վարագասուր խաչի տոնն էր, որտեղ Հիսուսը խոսում է երկրորդ գալստյան մասին պիտի գա, շատ հետաքրքիր է։ Հիմա ստեն նստածներից ով ահավատում, որ Հիսուսը գալու է։ Չէ, մենք ձեր ենք բարձրացնում, ճարչ ենք ասում։ Հավատում ենք, հիմա ինչ ա գրած, ասում են նայի ասում են, կարնեք ուր, եթե դու հավատում ես, որ Հիսուս տիգա, ինչ տիանես, ամեն օր դու պտի քեզ սրբես, մանքրես, ինչպես նա սուրբ է։ Ուրեմն երբ որ դուք տեսնում եք մի մարդ, որ մեղք ա գործում, հետո անկեղծ ներողություն ա խնդրում, որ իր չարությունների համար ապաշխարում ա, և ես նորոգվող, թարմացվող, վերականգնվող մի կյանք ապրում, այդ մարդը անկեղծ ա իր հավատքի մեջ, այդ մարդը իրոք սպասում ա Հիսուսի գալստին, նրանք ովքեր խաչի այդ հույսը ունեն, իրենք իրենց սկսում են մաքրել ու սրբել, որպեսի պատրաստ լինեն նրա գալստյան։ Հետաքրքիր մի հատ բան ա, որ երկնքում նշան պիտի երևա Հիսուսի խաչը, հավատաս, չհավատաս պիտի տեսնեն, ես ձեզ անցյալ անգամ պատմեցի խաչի տոնի մասին, ես պերեստրոյկան նոր էր սկսեմ, բանի 85-86 թվերն էր կամ 90 կամ 89, չգիտեմ էլի չեմ հիշում, Իրկուտսկում խաչ երևաց, երեք օր կանգնած մնաց, հսկա բան էր, ես
Ռմբակոծիչները բարձանում էին, որ կրակ են տենում են բաճկը։ Ջանը 3 օր մնացել է։ Մեզ թվում է, որ այդ Երևանում խաչ Երևա, մարդիկ կվախենան, բայց չեն ապաշխարի։ Դուք վստահեք Աստծո զորությանը։ Ինչ հրաշք պետք է Աստված անում է, որպեսզի մարդիկ դարձի գան։ Եվ եթե դուք այսօր ուշադիր լսում եք այս քարոզը, ուշադիր կարդում եք Աստծո խոսքը, սա Աստվածային մի ողորմությունն է, որ ուզում է ձեր սիրտը փոխի, ձեր կյանքը փոխի, որպեսզի Քրիստոսի խաչը մեր մեջ բարձրանա ու Քրիստոսը մեր մեջ փառավորվի, փառք իրեն, ամեն։